Բարիօր։ Այսօր մեդիա կենտրոնում քննարկելու ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության նախաձեռնած օրենքի նախագծի շարժառիթները, որով առաջարկվում է պտղի մինչև 30 շաբաթական դառնալը արգելել բժիշկներին հայտնել ծնողներին ապագա երեխայի սեռը։ Քննարկումը նախաձեռնել է Պատերազմի և Խաղաղության Լուսաբանման ինստիտուտի հայաստանյան գրասենյակը։ Քննարկման բանախոսներն են առողջապահության նախարարության մոր և մանկան առողջության վարչության պետ Կարինե Սարիբեկյանը, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի գործադիր ներկայացուցիչ Գարիկ Հայրապետյանը և ազգային ժողովի առողջապահության, մայրության և մանկության հարցերի մշտական հանձնաժողովի փորձագետ Անուշ Սուքիասյանը։ Քննարկումը կվարեմ ես, Աղավնի Եղիազարյանս։ Բարիօր և շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Այս օրենքի նախագիծը միանշանակ չի ընդունվել թե օրենսդիրների, թե հասարակության շրջանում, կամ մտավախություն, որ նման արգելանքի դեպքում բժիշկները կգործեն գաղտնի ծնող բժիշկ հարաբերություններում առաջացնելով կոռուպցիոն ավելի մեծ ռիսկեր։ Պարոն Հայրապետյան, քանի որ օրենքի նախագիծը բխել է հետազոտությունից, որը կատարվել է ՄԱԿ-ի բնակության հիմնադրամի հետ համագործակցությամբ, այն է սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների տարածվածությունն ու պատճառները Հայաստանում, այդ հետազոտությունը, որը կատարվել է 2012-ից 13 թվականներին, կխնդրեմ ներկայացնեք, արդյոք հետազոտության արդյունքներն այնքան մտահոգիչ էին, որ անհրաժեշտ էր նման օրենքի նախագիծ, այսինքն արդեն օրենքով արգելել բժիշկներին հայտնել երեխայի սեռը։ Շնորհակալություն, նաև շնորհակալություն հարցի համար։ Այո, կարծում եմ, որ մտահոգիչ էին, և որպեսզի ապացուցեմ ասածս, միանգամայն երկու թիվ բերեմ։ Հայաստանում տարեկան մոտ 1500 արհեստական ընդհատում հղիության կատարվում միայն սեռով պայմանավորված պատճառով, այսինքն մենք տարեկան չենք ունենում, չի ծնվում Հայաստանում ապագա 1500 մայր, դա առաջինը։ Եվ երկրորդը, եթե այս տենդենսը շարունակվի, մինչև 60 թվականը մոտ 100 000 աղջիկ երեխա կամ ապագա մայր, իսկ 100 000-ը դա Հայաստանում ծնված 2.5 տարվա ընթացքում ծնված երեխաների թիվն են, պատկերացրեք 2.5 տարի Հայաստանում երեխա չծնվի 60 տարվա ընթացքում ընդհանրապես, և հետո եթե մենք հաշվարկենք այդ ծնված մայրերի չծնված երեխաներին և նրանց չծնված երեխաներին, կարծում եմ մենք մեզ չենք կարող թույլ տալ աջակցությունը ունենալ այդ իրավիճակը, որը որ մենք ունենք այսօր։ Իսկ հարաբերակցությունը տղա-աղջիկ ծնունդների տարիների ընթացքում ինչ փոփոխության է ենթարկվել։ Շեղումը տեղի ունեցել ըստ ազգային վիճակագրական տվյալ ծառայության տվյալների 93-91 թվականից սկսված, 93-ից դա բացահայտ սկսեց երևալ, մինչև 2000 թվականը հասավ իր մաքսիմումին 120 տղա 100 աղջիկա, ուրեմն հարաբերակցությամբ, երբ նորմը դա 102-ից 106 տղա պետք է ծնվի 100 աղջիկա հարաբերակցությամբ, դա բնական ուրեմն դրված նորմ է, որովհետև տղա երեխան կամ տղա նորածինը ավելի թույլ է և ավելի շատ է դեպքերը նրանց մահացության, և որպեսի վերարտադրողական տարիքում հավասարվի բնության կողմից, և այսօր, որպես այդպիսին, մենք ունենք 114-113 ուրեմն ցուցանիշ, 114 տղա ծնվում է 100 աղջիկա համեմատությամբ, այսինքն նորմայից մոտ 10% ավել։ Եվ ևս մեկ թիվ ասեմ, արդեն մինչև այսօր 93 թվականից ըստ նորից վիճակագրական տվյալների Հայաստանի ունենք մոտ 40 000 ավել ծնված տղաներ, որոնք որ հիմա նոր կսկսեն մտնել վերարտադրողական տարիք 20 տարվա այս բանով, հա, ժամանակամիջոցով, և արդեն մենք կսկսենք տեսնել այս երևույթի իրական ազդեցությունը հասարակական կյանքի վրա։ Երևս այս թվերին, պարոն Հայրապետյան, ավելացնենք հետազոտությունից վերցված մի թիվ, որ ամենախոցելին Հայաստանում Գեղարքունիքի մարզն է և Արագածոտնի։ Արագածոտն է աշխարհում ամենաբարձր ցուցանիշներով 124, այդպես ցուցանիշ աշխարհում չի գրանցվել ոչ մի տեղ։ Այսինքն 124 տղա 100 աղջիկ հարաբերակցությունն է, որը որ բացառիկ է փաստորեն աշխարհում, և մենք ունենք մեր երկու մարզերում։ Տիկին Սարիբեկյան, մինչև օրենքի նախագծին անդրադառնալը, շարունակելով պարոն Հայրապետյանի խոսքը, անդրադառնանք սեռով պայմանավորված աբորտների հիմնական պատճառներին Հայաստանում մեր բնակվոնդից ելնելով։ Կուզեի հավելել վիճակագրության մեջ մի քանի թիվ նույնպես, խնդիրը նրանում է, որ այս սելեկցիան, ինչպես պայմանավորվենք, այդպես կոչենք այս երևույթը,
Առաջի երեխայի դեպքում շատ քիչ է արտահայտված, գրեթե չկա։ Երկրորդ երեխայի դեպքում այս ցուցանիշը գնալով ավելի մեծանում է, բայց այսպես ասեմ, ամենացնցողը եւ ինչպես եւս աշխարհում միակն ենք, երրորդ երեխայի պարագայում տղա աղջիկ հարաբերակցությունը կատաստրոֆիկ է։ 100 աղջկա դիմաց ծնվում է 160 տղա։ Երբ որ երրորդ երեխայի մասին է խոսքը գնում։ Եվ հետաքրքիր է, որ չորրորդ երեխայի դեպքում այս հաշեղումը կարծես մեղմանում է եւ պակասում է։ Սա ինչի մասին է խոսում, որ երրորդ երեխայի պարագայում կարծես տղայի հարցը լուծվում է, եւ եթե իրենք ուզում են չորրորդ ունենալ, հինգերորդ ունենալ, արդեն խնդիր չէ սեռի սելեկցիա։ Սա եւս խոսում է սելեկտիվ աբորտների պատճառներից մեկի մասին, փոքր թվով երեխաներ ունենալու պատճառներից մեկի մասին, որ եթե ընտանիքը երկու երեխա է ունենում, առավելագույնը 3, ապա անպայման ուզում են ունենալ տղա։ Սա ուրեմն պատճառ մեկն է, փոքր քանակով երեխաներ ունենալը։ Պատճառ երկուսը կամ կարելի է հաջորդականությունը անել հակառակը, դա տղա երեխային նախապատվությունն է, որը մեր ժողովրդի մեջ, մեր ազգի մեջ կարծես թե այսպես շատ խորքերից եկող ինչ-որ մի արժեք է։ Մենք հաճախ ենք սրա մասին խոսել, ես այս երևույթին ասում եմ այսպես, ծուխը տղա չունեցավ, ծուխը մարեց, ժողովրդը այդպես է ասում, եւ ծուխը մարելու հոգեբանությունը քանի դեռ կա, առկա է, այս խնդիրը լինելու է շարունակական։ Ու եթե հաշվի առնենք, որ սա դարերի խորքից եկած գործընթաց է, դարերով եկած արժե համակարգ է, եւ որ իսկապես տղայի մեջ տեսնելով իրենց շարունակություն, իրենց ժառանգություն, իրենց ազգանունը տոհմի կրողին, այս խնդիրը մեզնից շատ-շատ ժամանակ կպահանջի փոխելու վերաբերմունք, այսինքն խոսքը այսօր գնում է պրոբլեմը լուծելու վարքագծային փոփոխության մասին, որը իհարկե աշխատատար է ու ժամանակատար է։ Եվ այդ ժամանակը, մինչ մենք ունենանք այդ փոփոխությունը, որի առումով ասեմ, որ բավականին դժվար եւ դանդաղ քայլերով մենք կգնանք առաջ, մենք շարունակենք կորցնել աղջիկներին, կկորցնենք արդեն նշվեց տարեկան մոտարպես, իդեպ 1500 աղջիկ երեխայի մասին նշվել է հետազոտության տվյալներով հարցման արդյունքում, իսկ հաշվարկային ցուցանիշը հաշվի առնելով, որ հետազոտությունը ընդրանքային հետազոտություն է, մոտ 2000 երեխայի մասին է խոսքը գնում, հաշվարկային աղջիկ երեխայի մասին, տարեկան չեն ծնվում 2000 աղջիկ երեխաներ միայն նրա համար, որ նրանք բեղմնավորվել են, եւ պտուղը աղջիկ է միայն դրա համար, որ աղջիկ սեռի երեխաներ են ապագա ծնվելու։ Եվ այստեղ է, որ մենք կարծում ենք, որ իսկապես օրենսդրական կարգավորումը անհրաժեշտ է, գուցե որպես ժամանակավոր, բայց ավելի հրատապ եւ ավելի անհրաժեշտ քայլ է։ Եվ մենք խոսեցինք 3 պատճառների մասին, երրորդ պատճառը կարծեմ թե սեռը իմանալու հնարավորությունն է, որովհետեւ երբ որ մենք նայում ենք միջև 90-ական թվականները, երբ չկային այդ տեխնոլոգիաները, չկար ուլտրաձայնային հետազոտության հնարավորությունը, նման հարաբերակցության խախտում չի եղել, բայց այն ժամանակներում եղել է շատ երեխաներ ունենալու, այսինքն միջև հաղթական ավարտը 3, 4, 5, 6-րդ երեխան, 7-րդ երեխան տղա է ծնվել, ասեմ ձեզ, որ սա նաև նպաստել է ծնելության բարձրացմանը։ Անխոս այս տեխնոլոգիաների խնդիրը ունի մեծ դերակատարում, եւ սա է պատճառը, որ մենք կարծում ենք, որ օրենսդրական կարգավորումը անհրաժեշտ է։ Ես ուզում եմ հիշեցնել պարոն Հայրապետյանին, 1 տարի առաջ նման մի քննարկում էր, եւ հավաքված էին սեղանի շուրջ լավագույն էքսպերտներ, փորձագետները, հանրապետության ամենա լավ դեմոգրաֆները, միջազգային փորձ իմացող, ազգային փորձագետներ, եւ երբ այսպիսի մի փոքրիկ տեստ ես կատարեցի, Գարիկը կհիշի, դեռևս նոր սկսել էինք խոսել օրենսդրության մասին, իդեպ նախահարցակ լինողներից մեկն էլ ես էի, եւ երբ ես հարցրեցի, իսկ ով է համաձայն, որ օրենսդրական կարգավորում անենք, ոչ մի ձեռք չբարձրացավ։ Եվ ես հասկացա, որ մենք իսկապես երկար ճանապարհ կանցնենք, որտեղ բոլորի հոգու խորքում, ես ասացի, բոլորդ վստահեմ, որ ձեր մտքի մեջ, ձեր սրտի մեջ նախապատվություն տալիս եք տղաներին, տղային, եւ դրա համար անհանգիստ եք, կողմ չեք նման խնդրի լուծման, բայց այս պահին մտածելով իրենց ընտանիքի, իրենց երեխաների, իրենց բարեկամների, իրենց շրջապատի մասին, որ այս արգելքը կարող է դժվարություններ ստեղծել, չենք մտածում, եւ նույն փորձագետները չեն մտածում,
մտածում, իսկ 60 թվականին, իսկ միջև 60 թվականը, ինչքան աղջիկներ են կորցնելու։ Եվ վերջը երբեմն ասում են, շատ լավ է, թող տղաները շատ լինեն, բայց այդ տղաները պիտի ամուսնանան, թե չէ, պիտի հարսնացու ունենանք, թե չէ, կատակ են անում, ասում են կներմուծենք դրսից, բայց նորից կամ հակառակը, կամ էլ տղաները դուրս կգնան, սա ավելի վատ դժվար խնդիր է։ Եվ այստեղ է, որ ես կուզեի, որ իսկապես խոսեմ արդեն օրենսդրության մասին, եւ նախագիծը կարող եմ ներկայացնել։ Մինչ նախագիծը ներկայացնելը մի բան ճշտենք, այս այժմ գործող օրենքով սահմանված է, որ երեխայի սեռը հայտնել 19 շաբաթականից անց միայն, ճիշտ է։ Ներկայում չկա նման օրենսդրություն։ Ոչ մի դրույթ չկա։ Ոչ, դա օրենքը դա բաց է, եւ ոչ է նորմատիվ չունենք սեռը հայտնելու սահմանափակման կամ արգելքի, եւ վերարտադրական առողջության եւ իրավունքների մասին օրենքը, որ 2002-ին ընդունվել է, ամրագրում է կնոջ հղիություն ընդհատելու իրավունքը, կամավոր իր ցանկությամբ, անկախ պարզաբանելու պատճառը, եւ առանց ամուսնու համաձայնության, եւ նույնիսկ առանց գրավոր համաձայնության, ինքը բանավոր գալիս է եւ ասում է, ես ուզում եմ հղիություն ընդհատել, եւ միջև 12 շաբաթական ժամկետը դա թույլատրված է, եւ դա իդեպ վճարովի է, պաշտոնապես վճարովի է, եւ 12 շաբաթականից հետո միջև 22 շաբաթական ժամկետը թույլատրվում է հղիություն ընդհատել միայն բժշկական կամ սոցիալական ցուցումներով։ Բժշկական ցուցումների ցանկը բավականին մեծ է, ենթադրում է ցուցումներ մոր կամ պտղի կողմից, երբ հղիության զարգացումը անհնար է եւ համատեղելի չէ մոր կամ երեխայի կյանքի հետ, այս դեպքերում թույլատրվում է ընդհատել հղիությունը։ Եվ սոցիալական ցուցումները երբեմն թյուր պատկերացումներ են լինում, հասկանալով, որ սոցիալական ցուցումը դա աղքատությունն է։ Ոչ, Քավլիցի, սոցիալական ցուցումը ընդամենը 5 ցուցում է, ցուցումներից մեկը բռնաբարության փաստի արդյունքում հղիությունը, ամուսնու կամ կնոջ ազատազրկման վայրում գտնվելու փաստը, ամուսնու մահը հղիության ընթացքում, եւ վերջինը կնոջ ծնողական իրավունքի զրկվելու փաստը, գուցե հարցնեք դեր երեխան չի ծնվել, բայց կարող է մյուս երեխայի պարագայում ինքը այդ իրավունքից զրկված է, սա կարող է լինել ցուցում սոցիալական հղիություն ընդհատելու համար։ Այլ ցուցումներ չկան, ես ուզում եմ եւս մեկ անգամ շեշտեմ, որտեղ երբեմն հնչում է, որ ծայրահեղ աղքատությունը կարող է լինել ցուցում, ոչ, նման բան չկա, ցուցումները նշեցի, սոցիալական այդ 5-ն են ընդհանրապես։ Այսքանը, ահա, այսքանը, որ ես ուզում եի ասել, հիմա կարող ենք անդրադառնալ։ Նախագծով փաստորեն սահմանվում է նախագծի հիմնական դրույթը, այն է, որ մինչև 30 շաբաթական, այսինքն մինչև այն ժամկետը, որ այլևս հնարավոր չէ արհեստական ընդհատել հղիությունը, չի թույլատրվում չասել ծնողին սեռը։ Այս լուծումը ինչպես եք պատկերացնում, որ կգործի Հայաստանի Հանրապետությունում։ Աղանի ջան, նախ շտկեմ իրավիճակը, ճշտում անեմ, որ հղիությունը արգելվում է ընդհատել նաև 22 շաբաթական ժամկետից հետո։ Իսկ ինչի է ընտրվել 30-ը։ Ինչու են ընտրել 30 շաբաթականը, որովհետև մենք երբեմն խոսում ենք մարդու իրավունքի մասին, այ հակադիր կողմերը ասում են, իսկ կնոջ իրավունքը իր երեխայի սեռը իմանալու, հա։ Մենք ասում ենք, երբ է պետք, որ կինը, երբ է արդեն պատրաստվում ծնդաբերելու, մեր գործելակարգերով 30 շաբաթական ժամկետում կնոջը տալիս ենք իր փոխանակման քարտը, ասում ենք, պատրաստվիր ծնդաբերության, ցանկացած պահին կարող ես ծնդաբերել, մոտավորապես դա 7 ամսական հղիության ժամկետն է, հա, երբ որ 7 ամսականից հետո կարող եք արձանագրվել ծնդաբերություն։ 22-ից մինչև 30 շաբաթական ժամկետը դրանք շատ փոքր քաշով ծնվող երեխաներն են, որոնց դեպքում նույնպես ծնունդ է համարվում եւ արգելքը կա միանշանակ, բայց մենք, քանի որ սերը ասում ենք միայն նրա համար, որ նա պատրաստվի ծնդաբերությանը, սերը ասում ենք, որ նա իր իրավունք ունենա երեխայի հագուստը գնի, սենյակը պատրաստի, 30 շաբաթականը լրիվ բավարար է նրան, եւս 10 ամիս նա ունի պատրաստվելու ծնդաբերությանը, 10 շաբաթ կներեք, 10 շաբաթ։ Եվ ես 3 հեռուստացույցով լսում եմ մի հաղորդում, բժշկուհին ասաց, որ իրեն դիմել են 26 շաբաթականում, սերը հայտնի դարձել այդ ժամկետում, եւ նա ուզում է ընդհատել հղիությունը։ Մենք դրա համար է, որ չենք ուզում միջև 30 շաբաթականը սերը ասենք։ Ի վերջո, եթե 30 շաբաթ կինը կրել է երեխային, եթե նա երեխայի խաղը զգացել է առնվազն 10-15 շաբաթ, եւ ի վերջո նա հասկանում է, որ 30 շաբաթական դա արդեն երեխայի, որին կարելի է գրկել, սիրել ծնվելուց հետո լրիվ կենսունակ, ես կարծում եմ այս պահը նույնպես դերակատարում կունենա, որքան ուշ ասենք, այնքան լավ։
Ուղղակի 30 շաբաթականը սա այն ժամկետն է, երբ մենք ասում ենք՝ պատրաստվի ծննդաբերության, պատրաստի քո պահուսակը, սա քո փոխանակման քարտն է եւ պատրաստվի քո երեխայի ծնունդին, ընտրի հագուստը, սենյակը, մահճակալը եւ այլն։ Սա է 30 շաբաթականի տրամաբանությունը։ Այլ տրամաբանություն չկա։ Ինչքան ուշ ենքան լավ, բայց ոչ ավելի ուշ, քան 30 շաբաթականը, որ նաեւ կնոջ իրավունքը պաշտպանեն։ Առաջի հերթին իսկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել առողջապահության նախարարությանը, որովհետև առողջապահության նախարարությունը իսկապես առաջադեմ այս մարտիկն է, որը որ վերցրեց իր վրա այս ռիսկը եւ մտավ այս դաշտ։ Իրականում այս խնդիրը առողջապահական խնդիր չի, եթե մենք շատ խորը նայենք սրան, հա, ինքը սոցիալական խնդիր է։ Առողջապահությունն ընդամենը գործիք է հասնելու նպատակին։ Բայց հատկապես այդ պատճառով ես ևս մեկ անգամ ուզում եմ հայտնել շնորհակալությունս նախարարությանը եւ ասել, որ սա շատ կարեւոր քայլ էր։ Եվ սա շատ կարեւոր քայլ էր նաեւ մի տեսակետից, ոչ թե միայն այն պատճառով, որ ինքը կարգելի, այլ նաեւ այն պատճառով, որ ինքը կտա մեսիջ հասարակությանը, որ սա վատ բան է, սա չի կարելի անել եւ կառավարությունը սրա մասին հոգ է ուզում տանել։ Մենք կարող ենք երկար քննարկել հնարավոր էֆեկտիվ կամ ոչ էֆեկտիվ իրականացման մասին, ինչքանով դա կոռուպցիոն ռիսկեր կավելացնի, ինչքանով չի ավելացնի։ Մենք կարող ենք հնարավորինս դրա վրա ազդել, դնելով այն լծակները, որով կարողանանք կոնտրոլի տակ, հա, վերահսկողության տակ պահել այս գործընթացները, բայց այն, որ սա լինելու է շատ կարևոր մեսիջ հասարակությանը, որ սա վատ բան է, եւ երկրորդը շատ կարևոր, սա գալու է կանգնելու սատար այն կանանց, ովքեր որ ստիպված են դա անել, որովհետև ընտանիքն է պահանջում, հասարակությունն է պահանջում եւ այլն, սա իսկապես կարևոր քայլ է լինելու։ Միայն այս օրենքով հարցը չի լուծվելու, դա միանշանակ բոլորս գիտենք։ Դրանից հետո պետքական ուրիշ օրենքներ, որոնց մասին միգուցե ավելի ուշ կխոսենք, հա, եթե անհրաժեշտություն լինի, հասարակական աջակցության, սոցիալական օրենքներ, որոնք որ կաջակցեն հատուկ այդ ընտանիքներին, միգուցե միջազգային փորձը ցույց է տալի, որ երկրներ կան այդ աշխատումը։ Այդ առումով ոնց կաշխատի օրենքը, կաշխատի նաև այդ մեսիջի հոգեբանական ազդեցության առումով, և ես իսկապես ուզում եմ շնորհակալություն ասել, Ես երևի աղավնի թույլտվությամբ լրացնեմ, որ սա միայն մեր ազգային մակարդակի խնդիր չի, մենք նշեցինք, որ սա միջազգային հանրության կողմից մասնավորապես մարդու իրավունքի հանձնակատարի ուշադրության կենտրոնում է եղել, եւ ոչ միայն Հայաստանը, Հայաստանը, Ալբանիան, Վրաստան, Ադրբեջան եւ այն թվում Հայաստանը, Արևելյան Ասիայի մի շարք երկրներ, Չինաստան, Հնդկաստան եւ Եվրոխորհրդի ուղակի ասեմ բանաձև ընդունվել նախարարների կոմիտեի կողմից, որոնք կոչ են արել այս երկրներին ընդունել օրենսդրություն, եւ այս օրենսդրությունը պետք է սահմանափակի սեռը ասելը հղիության ընթացքում։ Սա իհարկե հանձնակատարի կամ ասենք նախարարների կոմիտեի առաջարկն է, օրենք չէ, բայց մյուս կողմից մարդու իրավունքի դաշտը եւ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքի պաշտպանը իր զեկույցում բազմիցս անդրադարձել է այս խնդրին, եւ կառավարության կողմից հաստատված ծրագիր, միջազգային մարդու իրավունքի պաշտպանության վերաբերյալ գործողությունների ծրագիրը հստակ ունի ժամանակացույցով, եւ մենք հունիսին արդեն իսկ հունիսին այս որոշման նախագիծը պարտավոր ենք ներկայացնել կառավարություն։ Ասեմ, որ ինքը օրենքի նախագիծը արդեն շրջանառության մեջ եղել է, եւ մի քանի գերատեսչությունների կողմից ունենք արդեն դրական արձագանք։ Եվ իհարկե հասարակական քննարկման եւ հասարակության ընկալման, հասարակության արձագանքի եւ կարծիքների կարիքը նույնպես ունենք մենք։ Մինչ փորձագետին հարց ուղել Տիկին Սարիբեկյան, եւս մեկ հարց, այս նախագիծը դրվեց, անցավ, ինչպես ենք վերահսկողություն իրականացնում, կա արդեն մշակված մի քանի կետ, որով պատրաստվում է առողջապահության նախարարությունը վերահսկել։ Ինչպես ցանկացած օրենք բնականաբար ենթադրում է նաև մեխանիզմեր, ինքը օրենքը մենակ չի, այսինքն մեկ օրենք չի, բացի նրանից, որ վերարտադրողական առողջության մասին օրենքում արգելքն ենք դնում ենք արգելքը սեռ ասելը, բացառությամբ
սերի հետ փոխկապակցված ժառանգական հիվանդությունների, հա, եւ կամ բժշկական սոցիալական ցուցումների դեպքում, եթե հեղություն ընդհատվում է, սերը կարող է ասվել, այս արգելքները չեն վերաբերվում այս իրավիճակներին։ Օրենքը ենթադրում է նաեւ երկրորդ նախագիծը, որը վերաբերում է վարչական իրավախախտումներին։ Իհարկե քրեական դաշ չենք մտնում, իդեպ ասեմ, հարավային Կորեան, որ շատ զարգացած երկիր է, արգելքը զուգակցվում է քրեական պատասխանատվությամբ, ոչ միայն աշխատողին են ենթարկում քրեական պատասխանատվության, այլ կնոջը, որը հղիություն ընդհատել է, նույնպես ենթարկվում է քրեական պատասխանատվության։ Մենք ընդհանրապես ասում ենք, վարչական իրավախախտումների մասին օրենքում նախագծեր ենք սահմանում, եւ փաստի կապակցությամբ, եթե այդ փաստը ապացուցվի, տուգանք է նախատեսվում աշխատավարձի 250-ապատիկից 350-ապատիկի սահմաններում, իսկ եթե արարքը կրկնվում է, կրկնակի տուգանք։ Առայժմ սա նախագծային փաստաթուղթ է։ Ինչ վերաբերվում է, ինչպես է վերահսկվելու, որոնք են լինելու մեխանիզմները, ես ուղղակի ասեմ ձեզ, մենք չենք փորձելու, կոռուպցիոն ռիսկերի մասին ասացիք, այո, մենք չենք բացառում այդ ռիսկերը, բայց ուզում ենք շատ անկեղծ լինենք եւ կոռուպցիոն ռիսկերի մասին բազմիցս խոսում ենք բոլոր ոլորտներում, տարբեր ոլորտներում, այն թվում առողջապահությունում։ Մենք ունենք ազգային ծրագիր կոռուպցիոն ռիսկերի դեմ պայքարի համար, հա, եւ եւս մեկ խնդիր, եթե եւս մեկ կետ ավելանա այդ ազգային ծրագրում, կարծում եմ շատ բան չի փոխվի, եւ այդ կոռուպցիոն ռիսկերից վախենալով շարունակենք անտարբեր մնալ կամ փորձենք վարքագից փոխել, որը կպահանջի մեզնից սերնդափոխություն, եւ շարունակենք կորցնել այդքան մայրեր ապագա, ես կարծում եմ պիտի ուղղակի համակցենք, պիտի չվախենան կոռուպցիոն ռիսկերից, կփորձենք մշակել հետագայում նաեւ աշխատել այս դաշտում, բայց իմ կարծիքով խնդիրը չի լինելու այսպես համատարած ամբողջ համակարգում հսկելու, մտրակելու, պատժելու։ Եթե անկեղծ լինենք, այսօր մանկաբարձ գինեկոլոգների զգալի մասը, շատ մեծ թվով, շատ քիչ գինեկոլոգ գիտեմ, որ ձեռքը բարձրանում է եւ մեծ ժամկետում սրով պայմանավորված հղիության ընդհատում է անում։ Այսինքն նույնիսկ անուններով չգիտեմ, բայց գիտեմ, որ 10-ից առնվազն 8-ը ասում են, ես այդպեսի բան չեմ անում։ Ինչու՞, փոխվել է վերաբերմունքը աբորտի նկատմամբ, փոխվել է բարոյա հոգեբանական արժեքները, ազդեցությունը կա եկեղեցու կրոնի, մեղքի, հոգեբանական, բարոյական այս արժեհամակարգը իր գույները շատ փոխել է։ Մենք վաղուց հեռացել ենք սովետական իրականությունից, երբ կնոջ համար հղության արհեստական ընդհատումը դա սովորական ռուտին մի բան էր, հա, եւ իսկապես կանանց համար հղություն ընդհատել, հիշեք, նաեւ աթեիզմի իրականության մեջ ենք ապրում, սերունդը փոխվել է, վերարտադրական տարիքի կանայք երիտասարդ են, այլ սերնդի են, ծնվել են մեր իրականության մեջ, 90 թվականից հետո են ծնվել այսօրվա երիտասարդ մայրերը, եւ սրա համար կարծում եմ այս դաշտը նույնպես կաշխատի։ Ես կասեի, որ մենք վարքագծի փոփոխությունը չենք փորձելու միայն հասարակության քարոշության ճանապարհով, մենք վարքագծի փոփոխությունը փորձելու ենք նաեւ բուժաշխատողների միջոցով։ Եթե կինը եկել է եւ ուզում է հղիություն ընդհատել եւ ենթադրենք, բժիշկը փորձելու է նրան համոզել, մենք նույնիսկ մտածել ենք մեխանիզմներ այդ ազդեցության, նույնիսկ հնարավոր է օրենքում դրա մասին մտածենք, որ հղիության ընդհատումը դիմելու պահին չարվի, գուցե մենք օրենսդրությամբ նոր կետ ավելացնենք, որ հղիության ընդհատումը արվի դիմելուց հետո մեկ շաբաթվա ընթացքում, այդ ընթացքում բժիշկը ցույց կտա երեխային, կնկարի, նկարը ցույց կտա, կբացատրի, կլսի մայրը երեխայի սրտի բաբախը, կտեսնի թաթիկը, տոտիկը և կասի, մտածի մեկ շաբաթ, եվս մեկ շաբաթ մտածեք, եւ կարծում եմ մենք գուցե այս դեպքում ամուսնական զույգերի դեպքում պետք է փորձենք գրավոր լինի համաձայնություն, թեև միջազգային նորմերին ինքը հակասում է, բայց սա նույնպես ուզում ենք քննարկել կամ ժամկետները վերանայենք, նույնպես տարբերակել։ Ես կարծում եմ, որ այո, միջազգային նորմերը պահպանել իհարկե շատ կարևոր է, բայց կան տեղեր, երբ որ մենք կարող ենք երևի թե մի քիչ ավելի մեղմ մոտենալ դրան, հա, մենք իսկապես գործունենք վարքագծային փոփոխության հետ, եւ վարքագծային փոփոխությունը կարելի է ներդնել միայն պարտադրական ինչ-որ բաներով, նաեւ իհարկե կարճաժամկետ առումով, եսի նկատի ունեմ, հոգեբանականը ավելի երկար կտևի։ Ինչ վերաբերվում է այդ ոտքը, ձեռքը, սրտիկը ցույց տալը, ես կարծում եմ միգուցե կարելի է նաեւ նախատեսել օրենքում, որ ուզիի գնալուց, հա, երձայնային գնալուց ծնող, երկու ծնողների ուրեմն ներկայությունը պարտադիր լինի, որովհետև երբ որ տղամարդը պահանջատերն է դրա, հա, երբ որ տենա սրտի բափախումը, շատ ավելի դժվար կլինի ստիպել գնալ այդ քայլին։
Միգուցե հոգեբանական է, բայց ազդեցություն կարծում եմ կունենա։ Շատ լավ։ Տիկին Սուքյասյան, կխնդրեի ներկայացնեիք ազգային ժողովում ինչպես ընդունվեց նախագիծը, խմբակցություններն ինչ կարծիք ունեն եւ դուք որպես աշխատանքային քննարկում է եղել եւ քննարկվել է արդեն ոչ պաշտոնապես իհարկե, հա։ Չեք միացրել։ Ույ, սխալ։ Չէ, այդա։ Միացած է, հիմա միացած է։ Շնորհակալություն։ Նախ պետք է իրականում փաստենք, որ հետազոտությունների ուսումնասիրությունների արդյունքները լուրջ վկայություն են այն մասին, որ մեր երկրում իրականում նկատվում է սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների աճ, և դա շատ լուրջ խնդիր է մեր երկրի համար։ Ներկայացված թվային տվյալները ավելի քան խոսուն են, և պարզ երևում է ապագան, ինչ է մեզ սպասվում. Ծնելիության նվազում, սեռերի հարաբերակցության խախտում, ժողովրդագրական այլ ցուցանիշների վատթարացում և այլն։ Եվ իհարկե պետք է միջոցառումներ ձեռնարկել այս խնդրի կարգավորման հարցում։ Ազգային ժողովի առողջապահության, մայրության և մանկության հարցերի մշտական հանձնաժողովը այս հարցը քննարկել է ազգային ժողովի խմբակցությունների պատգամավորների, ինչպես նաև ազգային ժողովի ազգաբնակչության զարգացման և վերարտադրողական առողջության խմբի անդամների կողմից, և նրանք իրենց մտահոգությունն են հայտնել այս նախագծով, այս ձևով խնդրի կարգավորման հարցում, քանի որ այն իր հետ կարող է բերել մի շարք բացասական հետևանքներ, այնպիսին, ինչպիսին են չարաշահումները, կոռուպցիոն ռիսկերը և դրանց թույլ վերահսկելիությունը, դժվար վերահսկելիությունը։ Ինչ ենք առաջարկում։ Առաջարկվում է, որպեսզի շեշտադրումը դրվի այնպիսի միջոցառումների իրականացման ուղղությամբ, որոնք որ կնպաստեն մեր հասարակության մտածողության փոփոխման վրա, կարծրատիպերի վերացման վրա, որպեսզի զանգվածային լրատվության միջոցներով պարբերաբար անընդհատ իրականացվեն լուսաբանումներ, քննարկումներ տեղի ունենան, որպեսզի խարանվի և անհանդուրժողականություն դրսևորվի այս երևույթի նկատմամբ։ Հատկապես դեռահասների, ապագա մայրերի և ապագա հայրերի շրջանում պետք է արմատավորել այս անհանդուրժողականությունը այս երևույթի նկատմամբ։ Եվ ես կարծում եմ, որ այս համալիր մոտեցումների արդյունքում մենք կունենանք դրական արդյունքներ, որը որ գուցե մի փոքր ավելի երկարաժամկետ կլինի, բայց կունենանք դրական արդյունքներ։ Իսկ Հասյան, աշխատանքային քննարկման ժամանակ նախագծին կոնկրետ առաջարկներ արվել, այսինքն առողջապահության նախարարության ասվել, այսինչ կետերը վերանայել, փոխել, որտեվ հիմա փաստորեն առողջապահության նախարարությունը հաջորդ քայլը կլինի այն, որ կներկայացնի կառավարություն, որը նաև կիջեցնի հետո ազգային ժողով։ Ընդհանուր առմամբ առաջարկություններ չեն ներկայացվել, պարզապես դիրքորոշում է ներկայացվել, որ ավելի նպատակահարմար է, որպեսի շեշտադրումը դնել քարոշչության, իրավագիտակցության բարձրացման վրա։ Դեռևս այսքանը։ Դեռևս նման դիրքորոշում չի հնչել։ Իսկ կարծիքներ հայտնվեցին, քանի սերունդի փոփոխություն կամ ինչ ժամկետում այդ վարկագիծը կփոխվի, և այդ ժամանակահատվածում ինչքան շարունակական կորուստ։ Ես կարծում եմ, որ անհրաժեշտ են համատեղ քննարկումներ, շարունակաբար, այո, որպեսզի հանգենք վերջնական եզրակացության։ Ես մի լրացում ունեմ, հա։ Ես անկեղծ ասած նույնպես հոգուս խորքում համոզված եմ, որ տղայի նախապատվությունը այս սերնդի մեջ դեռ գերիշխում է, և այս հակազդեցությունը հոգեբանական կարելի ասել, և այս հակազդեցությունը գուցե մի քիչ էլ շահերի բախման հետ կապված խնդիր է։ Երբ որ ասում են ընդհատակյա ընդհատումները հղիության կշատանան, ես դրան չեմ հավատում։ Մենք չենք ասում աբորտ արգելված է, մենք ասում ենք աբորտ կարող ես անել միջև 12 շաբաթականը, հետո բժշկական ցուցումներով, բայց սեռը չենք ասում, որ սեռի պատճառով դու աբորտ չանես։ Երբ որ ասում են, որ գաղտնի տեղերում այլ հնարություն կստեղծեն սեռը ասելու, ես կարծում եմ այդ ժամանակները անցել են, երբ ուղղակի չեմ ուզում նշել, բավականին բարձաստիճան պաշտոնյաներ երբեմն ասում են, որ կարող են սեռ ասել
գործիքը տեղադրել չգիտեմ ինչ պայմաններում, կենցախոհանոցային կամ չգիտեմ այլ պայմաններում եւ սեռը ասել։ Ես կարծում եմ, որ սա նույնպես մի քիչ ծայրահեղություն է, որտեղ վաղուց է ժամանակները անցել են եւ ստոմատոլոգը խոհանոցում աթոռի վրա տամեր հանում կամ էլ սոնոգրաֆիստ բժիշկը իր այսպես պատկերավոր ասեմ ավտոտնակում կարող էր դնել եւ աշխատել։ Դրանք անցած էտապներ են։ Այլը խնդիրը, որ իսկապես եթե շատ ցանկանում են, ապա ձևը կգտնեն սեռը իմանալու, հա՞, տվյալ պահին չեն ասի, հեռախոսով հետո կարող են զանգել, ուրիշի միջոցով կարող են զանգել, բայց ավելի քան վստահ եմ, որ այդ ճանապարհով կգնան 10-ից 1-ը, եթե հիմա 10-ից 10-ը որոշում է եւ անում է այդ ընթատումը, ապա այս սահմանափակումների պարագայում եւ ընտանիքը եւ այս վարքագծային փոփոխներին ուղված այս քարոշցության միջոցով շատ ավելի կպակասեն այդ մարդիկ, եւ բժիշկը, որը կփորձի դա անել, երկար կմտածի արդյոք արժի այդ ռիսկին գնալ, թե որ ի վերջո Հայաստանը փոքր երկիր է, ի վերջո փաստերը կարելի է բացահայտել, եւ ես չեմ կարծում, թե մենք պետք է հսկող սարքեր դնենք կամ, չգիտեմ, հեռախոսը հսկենք, երբեմն ասում են, որ սրանք նույնպես միջոցներ են, որտեղ միշտ կգտնվի դրանք նույնպես շրջանցելու ձևերը, այլ ես նույնպես կարծում եմ, որ այո, պետք է քարոշցություն, պետք է վերաբերմունքի փոփոխություն եւ հասարակության եւ բուժաշխատողների, բայց ես կարծում եմ, որ մենք ժամանակ այլևս չունենք, միչեւ այդ վարքագիծը փոխվի, մենք զուգահեռաբար պետք է օրենսդրական այս ամենափակումները դնենք, իհարկե նաեւ փորձենք վերահսկման մեխանիզմներ իրականացնել, սա է խնդիրը, որ ավելի քան վստահ եմ, որ պետք է այս օրենքը, եւ նորից կրկնում եմ, ես շատ կցավեմ, եթե ազգային ժողովը շարունակի պնդել, որ դրա կարիքը չկա, եթե դա այդպես է հիմա այս պահի դրությամբ։ Շնորհակալություն, հնարավորություն տանք լրագրողներին, եթե հարցեր ունեք, խնդրեմ միկրոֆոնը վերցրեք, ներկայացեք եւ հարցն ուղեք։ Մինչև վերջ, լավ, միացրեք։ Շնորհակալություն, Civilnet։ Տիկին Սարեբեկյան, մարդու իրավունքների տեսանկյունից, այս ինֆորմացիայի ազատություն ստանալու իրավունքից որքանով է իրավաչապ այս նախագիծը, եւ երկրորդ, կա միջազգային օրենսդրությունում նման պրակտիկա, նախադեպ կա։ Ես նշեցի, որ այո, երեք առնվազն երկիր գիտենք, մեծ երկիր, մեկը Չինաստանն է, մեկը Հնդկաստանը, Հարավային Կորեան, որ շատ զարգացած երկիր է, այս օրենսդրությունները ունեն, եւ նորից եմ ասում, շատ ավելի դաժան, շատ քրեական դաշնում է այս օրենքի խախտումը։ Ինչ վերաբերվում է իդեպ ասեմ, որ եթե Չինաստանում խնդիրը պայմանավորված է միայն մեկ երեխա ունենալու պատճառով, մարդիկ ուզում են տղա երեխա ունենալ, եւ հիմա այդ խնդիրը շատ-շատ սուր է, իսկ Հնդկաստանում պայմանավորված է նրանով, որ աղջիկ երեխա չեն ուզում ունենալ, որովհետեւ աղջկա հետ կապված մեծ ծախսեր են սպասվում աղջկա համար, օժի դեպետալ եւ մեծ գումարներով, ապա Հայաստանում ընդամենը նախապատվություն տալն է տղային, բայց ցավալին գիտեք ինչն է, որ երրորդ երեխայի պարագայում, այսինքն մեր դեպքում մեր ցուցանիշը ավելի բարձր է նույնիսկ քան Հնդկաստանում, որովհետեւ մեր ժողովրդի մեջ տղա ունենալու նախապատվությունը ավելի զորեղ է, քան հնդիկների մոտ աղջիկ ունենալու ցանկությունը։ Սա իսկապես հանգամանք է, որի վրա ուզում եմ ձեր ինչ վերաբերում է տեղեկացված լինելու իրավունքը, այդ իրավունքը մենք օրենսդրական նորմի, ոչ թե նորմով չենք սահմանափակում, պետք է իրեն իմանալ իր երեխայի սեռը, խնդրեմ 30 շաբաթականից հետո մենք ձեզ կասենք, եւ դուք 10 շաբաթ ժամանակ ունեք, որ պատրաստվեք երեխայի ծնվելուն, իսկ երեխայի իրավունքը, իսկ պտղի ապրելու իրավունքը, իսկ նրա կյանքի իրավունքը, ամենահիմնարար իրավունքը դա կյանքի իրավունքն է։ Ես կարծում եմ, կյանքի իրավունքը ավելի գերադաս է, քան տեղեկացված լինելու իրավունքը, եւ այս դեպքում մենք այդ իրավունքը բոլոր դեպքերում չենք խախտում։ Այլ հարցեր տելերագրողները, հա, սպարիչ են։ Ես ուզում եմ մի բան ավելացնել, Կորեայի հետ կապված, իսկապես շատ լուրջ է։ Միակ երկիրն է, որը հասցրել է 20 տարվա մեջ իսկապես բերել համարյա թե նորմայի հասցնել։ Ուրեմն, իհարկե ոչ միայն այս պատճառով, $13,000-ին համարժեք շտրաֆ, եթե բացահայտվում է, կամ 6 տարի ազատազրկում։ Այսինքն լուրջ լծակներ է դրված, կրիմինալիզացրել են անգամ, եթե մեր մոտ ընդհանեն ադմինիստրատիվ ինչ-որ բանը, չնայած այստեղ ես օրենքը երևի թե ինչ-որ տեղ կանգ է առնում, հա, ասենք իսկ երրորդի դեպքում ինչ է լինելու։ Իսկ ինչի, չգիտեմ, փորձենք զրկել լիցենզիայից, եթե այդպես բան կա, կամ որևէ այլ մեխանիզմներ, որպեսզի մարդիկ հասկանան, որ շարունակվելու է, երկրորդը արեց, բռնվավ,
երրորդին ինչա լինել, ոչ մի բան օրենքը չի ասում, այստեղ բացեր կա, որ երևի պետք է քննարկել եւ հասարակական այդ քննարկումները եւ մենք պատրաստ ենք նախաձեռնել նաեւ այդ հասարակական քննարկումները, որպեսզի հասկանանք ժողովրդից եկող այդ պահանջարկը ինչա լինելու։ Բայց միջազգային պրակտիկայում այո, փորձ կա եւ շատ ավելի խիստ եւ շատ ավելի լուրջ փորձ կա։ Շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկան, ամփոփելով այսօրվա քննարկումը Տիկին Սարիբեկյան անելիքների մասին, փաստորեն աշխատանքային քննարկումից հետո ազգային ժողովը որևէ գրավոր առաջարկ չի ասել, որ նախարարությունը փոփոխության ենթարկի։ Ահա, նախագիծը հիմա գտնվում է առողջապահության նախարարությունում, որը պետք է ներկայացվի կառավարություն, կառավարությունը ազգային ժողով, ինչ ընթացք եւ ժամանակահատված է կանխատեսում կամ որոշում, որ պետք է այն իրականացվի։ Ասեմ, որ մենք գրեթե կարծիքները հավաքել ենք, մենք ունենք ֆինանսների նախարարության դրական կարծիքը, սոցիալական ապահովության դրական կարծիքը, մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակի դրական կարծիքը, փաստաթուղթը այսօր նախագահական է գնացել կարծիքի համար եւ ես արդարդացունը վերջում բոլոր կարծիքները կունենա, կտա իր կարծիքը և նոր կմտնի կառավարություն։ Կառավարություն կգնա հունիսի մեջ, հունիսի վերջին, այս ամսվա վերջին, բայց մենք կարծում ենք, թե ազգային ժողովի հետ նորից քննարկումներ կանենք, պաշտոնական պարլամենտական լսումներ, պարոն Բաբլոյան առաջարկում էր կազմակերպել, դա շատ կարևոր է, որտեղ ինձ թվում է, որ պատգամավորները նույնպես այս համոզմունքի պակաս ունեն և պետք է մենք փաստերով և նաև մեր մասնագիտական, փորձագիտական կարծիքը այսպես ներկայացնենք և քննարկենք, ինչու ոչ, ոչոք չի ասում, որ այս նախագիծը վերջնական է, այնտեղ կարող են լինել լրացումներ, փոփոխություններ, ես նույնիսկ մտածում եմ, չգիտեմ ինչքանով ընդունելի, կար նաև կարծիք փորձագիտական, իսկ եթե խրախուսենք աղջիկ երեխաների ծնունդը նույն նպաստների համակարգում, գուցե մի քիչ տարբերական մոտեցում է, բայց եթե նպատակը կարևոր է, կարելի այդ նպատակին նույնպես գնալ, ինչու ոչ, գուցե հղության արհեստական ընդհատման հետ կապված օրենսդրությունը վերանայենք, գուցե ժամկետները կարող եք դիտարկել կամավորի և համաձայնության հարցը գրավոր կամ զույգ, եթե ամուսիններ են երկուսով տան համաձայնություն, իրազեկված, տեղեկացված լինելու համաձայնության դրույթը ավելացնենք, կարծում եմ դեռ ճանապարհ կանցնենք, բայց հնարավորինս կարճ ժամկետում, և ես հիմա վերադառնալուց հետո մեր կայքում, մեր նախարարության կայքում, անխոսք խոսեմ մեր իրավանական վարչության հետ, նախարարին կներկայացնեմ այսօրվա մեր քննարկումը, գուցե հանրային քննարկման նույնպես մենք կդնենք, կտեղադրենք նախագիծը կայքում, կսպասենք արձագանքներին, այլ կազմակերպությունների ասեմ, որ մենք ՀԿ-ների հետ էլ ենք դա քննարկել, կլոր սեղանի շուրջ, և ի վերջո այս զարգացումները նպատակը բերեցի նրան, որ այո պետք է օրենսդրությունը գոնե փորձել դնել այս ամենափակումներ, և նորից եմ կրկնում, սա ոչ թե առողջապահության նախարարության նախաձեռնությունն է, զուտ օրենսդրորեն մենք նախաձեռնել ենք, որտեղ դու գիտեք օրենսդրական նախաձեռնություն կարող է լինել կամ պատգամավորական կամ կառավարության կողմից, բայց նաև սա հանձնարարական է, նաև կառավարության կողմից ընդունված ծրագրի կատարման պահանջն է մարդու իրավունքի գրասենյակի զեկույցի հիման վրա, ուզում եմ, բայց ես ինքս վստահ եմ, որ այո մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Շնորհակալություն, եւս մեկ անգամ ուզում եմ նշել, որ այո, սա առաջի քայլն է, բայց հաստատ վերջինը չի կարող լինել, եթե մենք ուզում ենք հասնել նպատակի։ Տիկին Սարիբեկյանը շատ ճիշտ նշեց, որ միայն այս օրենքով հնարավոր չի, մենք պետք է փորձենք նաեւ համապարփակ մի պակետ, հա, ծրագրերի, փաթեթ ծրագրերի ստեղծենք, այդ թվում նաև օրենսդրական փոփոխությունների, որը որ նաև որոշակի ազդեցություն կունենա այդ սոցիալական ապահովության վրա, որտեղ միջազգային փորձը նաև որտեղ որ աշխատել է, այո, աջակցություն է եղել աղջիկ, միայն աղջիկ ունեցող ընտանիքներին, այո, աջակցություն է եղել աղջիկ երեխաներին, հատկապես երկրորդ, երրորդ ծնվելու երեխաներին, որպեսզի այդ մեծ ցուցանիշը ցածրացնենք։ Այստեղ այո, երկարաժամկետ, եթե մենք ուզում ենք հասնենք նպատակի, մտածելակերպի, մոտեցումների, մենտալնի փոփոխություն է մեզ պետք լինելու։ Օրենսդրական և ադմինիստրատիվ լծակները, դրանք ժամանակավոր հարցը մեղմելու լուծում կարող են լինել, բայց երկարաժամկետ աշխատելու համար մենք պետք է մտցնենք այդ մտածելակերպը, որ աղջիկը, աղջիկ երեխան, տղա երեխայի արժեքները տարբեր չեն, նույնն են, իսկ ինչի՞ է մեր մոտ այդպես, որովհետև մեր մոտ տղամարդը ավելի լավ տնտեսական հեռանկարներ ունենում, հա, համենայն դեպս այդ միֆը դեռ կա, չնայած մենք այսօր տեսնում ենք հասարակության մեջ, որ կանայք շատ ավելի հաջողակ են լինում,
Որովհետև մենք չունենք կայացած սոցիալ-տնտեսական համակարգ եւ մեր հիմնական սոցիալական խնամքի համակարգը դա ընտանիքն է եւ ոչ թե պետական ինստիտուտները նույն կենսաթոշակային բարեփոխումները եթե մենք կապենք սրա հետ մարդիկ երկրորդ տեղում գալիս են որ մեզ ով է պահելու մեր ծեր տարիքը եթե մենք աղջիկ ունենանք շատ ուզում եմ մի մեջբերում անեմ փողոցում հարցում էին անում մի տղամարդ ասեց աղջիկ ունենամ ինչքան ամուսնուց գողանա որ ինձ բերի պահի մտածելակերպը էս մակար այո այո ռեսուրսները բայց էս մարդիկ էս բանը ասելով իրականում եթե մենք հետազոտություն անենք հաստատ կլինի որ պահողները իրենց նորից կին էակներ են իրենց տղաների կանայք են, խոմ տղաները չեն գալիս իրենց պահում, չէ, մեծ հաշվով, բայց եթե այդ տղան չգտնի իր զույգին, էլի ով է իրենց պահելու, այս մտածելակերպը, այս միտքը պետք է հասցնել մինչև վերջ, եւ վերջովերջով ասում են մեզ շատ տղա է պետք, զինվորներ են պետք, շատ լավ պետք ասենք, համաձայնը, բայց դեռ տեխնոլոգիաներ չկա զինվորի զինվոր ստանալու, Եկեք նաև այդ մասին մտածենք, հա։ Եթե մենք խոսում ենք, որովհետև արտահայտումները շատ ծայրահեղական են, հա։ Դեպք է եղել, երբ որ մի ժուրնալիստ եկել էր հարցազրույցի եւ ինչի էր որոշել այդ թեմայը, ասեց բարեկամներիցս մեկը, որ իմացավ աղջիկ եմ ունենալու եւ պետքա կեսարյան անեմ, ասեց դու խոմ գիշ չես աղջկա համար պարկում ես դանակի տակ։ Պատկերացնում եք մեր մտածելակերպը ինչքան է սա խորացել եւ ինչքան բազմաշերտ է սա։ Այս առումով իսկապես շատ անելիքներ ունենք։ Սա ընդհանրեն առաջի քայլն է։ Ամփոփելով հիմա ձեզ կուգեմ հատիկին։ Ես իհարկե քան որ միջադեպերի մասն ենք խոսում, ես էլ ուզում եմ կարևորեմ աղջկա դերը ծնողներին խնամելու հարցում եւ իսկապես եթե մենք շուրջը նայենք, հաստատ ավելի շատ աղջիկներն են ծնողներին խնամում, խնամքը չեմ ասում ֆինանսական, նաեւ ոչ եւ ես մի միջադեպ հիշեցի, շատ այսպես ընտանեկան մի միջադեպ էր, երկու եղբայրներ, որոնցից մեկը ուներ 4 աղջիկ, մյուս եղբայրը ուներ 3 տղա։ Եվ երբ որ իրենք մեծացան, մեծ տարիքում, այն 3 տղա ունեցող եղբայրը մնացել էր առանց խնամքի։ Ես վկա եմ եղել եւ հիմա ականջով եմ լսել, երբ որ եղբորը ասեց, կգերադասեի 3 տղայի փոխարեն քո աղջիկներից մեկին ունենալ, որտեղ մենք այդ պահին, երբ որ ինքը խնամքի կարիք ուներ, եղբոր աղջիկներն են իրեն խնամում։ Այսինքն խոսքս վերաբերում է նրան, որ աղջկա դերը մեծ տարիքում խնամքը ապահովելու նույնպես պետք է կարևորվի, եւ իդեպ Ռուսաստանն այդ ուղությամ գնում է անընդհատ օրինակներ, անընդհատ ընտանեկան պատմություններ, որտեղ կնոջ դերակատարումը ավելի մեծ է, որտեղ գործոններից մեկ իսկապես դա է։ Ես ամփոփելով իմ խոսքը ուզում եմ ասել, որ ուզում եմ կոչ անել մեր հանրությանը, որպեսզի իրենք վերանայեն իրենց վերաբերմունքը, իրենց կարծիքը կնոջ դերի արժևորման վրա, եւ սա այն հիմնական կարևորագույն ինձ թվում է ձևն է, որի դեպքում մենք կարող ենք հասնել դրական արդյունքների։ Շնորհակալություն։ Այսօր մեդիակենտրոնում քննարկում էին կառողջապահության նախարարության նախաձեռնած օրենքի նախագիծը, որով առաջարկվում է պտղի մինչև 30 շաբաթական դառնալը արգելել բժիշկներին հայտնել սեռը ապագա երեխայի սեռը ծնողներին։ Քննարկումը նախաձեռնել է Պատերազմի և Խաղաղության Լուսաբանման ինստիտուտի հայաստանյան գրասենյակը։ Մեր քննարկմանը մասնակցեցին և ինչի համար շատ շնորհակալ եմ Անուշ Սուքիասյանին, ազգային ժողովի առողջապահության, մայրության և մանկության հարցերի մշտական հանձնաժողովի փորձագետ Գարիկ Հայրապետյանին, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի գործադիր ներկայացուցիչ և առողջապահության նախարարության մոր և մանկան առողջության վարչության պետ Կարինե Սարիբեկյանին։ Կհանդիպենք։